սա գենոցիդա, որ աշխարհը ինչպես 15 թվականին այս անգամ էլ լռեց, ոչ մեկը օգնության ձեռք չմեկնեց. Ասելավ հայ ժողովուրդը էսպես, արաբաղը էսպես, արաբատուկ շտեղը, խեչի մինի մին ձևի, մին թիտ թեմ թեկուզ մին մորե խոչապ մսքնայի։ Աշխարհում զենք մնաց, որ Ղարաբաղց ու իրա փորձարկին ինչ։ Ամեն ինչ արեցին, մեր սերուդներին կոտորեցին, զորո կյանք ենք դարձնում, կյանքը ահավաղված։ Սա կյանք չէ որ Ղարաբաղցը, այս մեկը Ղարաբաղցին որիշ թայրը չէ։ Թուրքը դա չի հասկանում։ Մենք գիտենք, որ մեր հայրենիք սա է, մենք ստասվեջ մուտը կինելի, ուշ թահրունինք, ուշ կկարինք։ Գերանկած սապ կնին, գիրի կնին, հիշ կնին, հիշ չնին էլ, թկնթակոն խոսալան ես մին են, մին են, մին, ասմ զանտով եք խոսի ենք, ասմ ընտեղը փոխալան, ինս տեղ հիլավ, բայց ես կուլուխոն ընգա։ Են մին թորնս վերասալան Շուշին արդեն տովալան, էդ օրեն է մահացա։ Ես միներ պատերազմը 10 օր ընցած, արդեն օղտու հոգի մի մաշինի մնել էր, այդ մաշինի երատխալն օղտեքանի դերթաշենյա, զողովալն օղտեքան, թա սորայետ էլ հիշկինի, թա այն գուծինի մծնա եսնիլ վերջումով հորով բաղթ են կար ժանանատա անհայտա արդեն, գիտումցունք հիշկինի։ Հատե զողված խոխան են պատերազմ են վղթեն առաջվա երկու տարեկան առան։ Մենք ետ երկու տարեկան խոխան մեկ կավեջ, նորիցիքն է կրոքեց։ Մետոնը մորացանի 2 լղական 31 շենք։ Շուշին հոյակապ շարադիս նսած, մարդին բնակավայրի ամմնելավնա։ Ձտր դուզիմ հարքինի ես, իսղատում իսաբուլան հարքինի ես, Վազգեն Սարգսյանի կողքին, են նստարաններին, Արձակազմին առաջին, ուստումի հանցի սինգի դամնի արկայության միջին իսկական։ Սաբնությունը տա եղանակնի են, հաժ հողորդը, հիմնականում այստի մզմոզ մարդություն կրարին, արդեն հնգեր տերած լիք առազած, շատ, շատ սերան կրար, մեր ծավը, ունցածս մի հոգուն ծավը, ուղջին ծավն առար։ Հազանչեց ուսեր կեղծում տրած աշխատում ալ, ուրյաստոնն են դեղա, իկտելատոնը գործրալ, իրանող չկտելն տոնները գործրալ, ուրյաստոնն լեկին էիս կերիս, ու եկեղեցին կեցալ, լավալալ, մրորը լավալաց գնեիս, ու թյ
Էլ քամիզը դեպրես։ Ու մի քամիզը դարհավի քվեր պտահալա։ Ոնց որ մնացածները մուքել ախր։ Մտերա դեա փոփան դեյո։ Ինչ կան դոկումենտացիոնի։ Տանը паспоրտը։ Ինչա паспоրտը։ Право са. Это его диплом са. Высшим пенечка. Высшим пен. Стикесет пратасум. Уже сам костюм я мерк, я ясма. Костюм я ну сейчас я себе это глиттер. Опа, кира, фантастик. Опа, кира, целый мянкамит. Катхин шушвая. Пасанг девят шуши на мне последний душка. Опа, кира, целый везде архавик патахе. Та совсем отказался от нерпек. Որքան շուշին տան կամ պատանք, հայի պատանք, արդնավ երկլած վաղարը երտա, եկ մինը պատի ասաչ, մինգ է չում պատի ասում ու ընթասոտը Առավոտից կրևը սկսալա մուկենիքայանդը, ամսի 27-ը առավոտ ժամը 8-ին կեսի։ Հալակյած հանքտային ընձ է ու դարա, լասանք երևի ես չաներ են տեղափոխում, ինչնալը մզ մաշիներավ կշի ընդիլի, տապերի կսի լապետ, աս ամսի պենքը, Մոլով ասեր ծավանք հավում, թորդիկնես վենդը ընլել ուրանք հեղում ծավանք, որ խոս մուսլեցին, պես ընտանում, որ լողթողանում հուսիկան։ Անս բասեր եղել, մի դեցանքտայր գորից հետո գիլերանք, մարդանանք, Ես վերջին պատերազմի պատերազմին թամինը երբ 4 օր է ակաշար։ Ասանք դիկը պրծնել է լիախրում, սա ինչ որ տել կպրծնել է պենքանը։ Ուագյած ապտա դիկը տերնա, իստիկը տերնա կոնգրետ, ես իրավիճակը կնգի Ես հվատալ, չմ ասամ սոտը, հանարավոր չվոր շուշին տա, անսպասել եմ, ինչ եմ ինգ եկ ավտովում տա, առազա սոտը, նորից շուշի մրն են եկ են, հվատում չում։ Ել ադը են մել անընդը նստար, ասում դուցք եկ ադի ուսախ են անուր, Աբալա մեզ ինչ է, աբալա դուցք եկա, հարդ նստը ընդը ես ինչ ընդը ընը կացած, տղաս մզ տղաս, մզ թորնոս, տղ մաշինս տողանրած, են անս, դխան ինչ է տսան մի բին է կապ, ասան վերտալու տալիվ, են անս, ասվայան, լյա միջև սի ասիմ, Աբալա մեզ ինչ ավել, էլ գուլությում հինչ ընկրալ, ուչ ընկրալ, դյամատխու մաշինին, սաղ մաշինին կամակոլող հիլիկները ող ծրոտալ, առաշկը տորնով ծրոտալ, լավան խուխան կողկեն չիլ։ Հայդիտանց հացանիր ուղից, իրեք խոխան իրեք անել են գրվել, ուղթեն իրեք անել ուղթեն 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 ուղթ
Երևան տելուզին երաջին ասացա, որ ուլացում եմ, խոխանչում ստաղեն, ես լել եկավ են գիրեն եմ, բան խոխանչում ստաղեն, այն ստաղեն։ Ոտասում տրեկանում հանասի պեր, ոտասում տրեկանում տերկեն աս, ուզյորնելից։ Լավնիմ ուղլավ պիզելա, բայս խոխանքի մզանա երդում ուսանին ինչ են։ Լավ աստատույն ենք այն ասկտան տարանոտ ինչ որ իրտեղ եղմա որոտիս, մատախանում կիսա, մուկ տասալան կտոք, դվեր դեր տասալում էլ ալ, աստ Thank you.